Ինչպես պաշտպանվել էներգետիկ վամպիրներից։ Տարբերակները շատ-շատ են՝ ռեյկի միջոցով, յոգայի միջոցով, միստիկ, այլ էզոտերիկ պրակտիկաների միջոցով։ Մի քանի պարզ հնարք, որի միջոցով կարող եք ժամանակավորապես գոնե պաշտպանվել էներգետիկ վամպիրներից։ Էներգետիկ վամպիրները մենք գիտենք, որ լինում են երկու տեսակի՝ արևային եւ լուսնային էներգետիկ վամպիրներ։ Արևայինը դա նրանք են, ովքեր որ ձեզ բարկացնում են, ջղայնանում են եւ ձեզ մցնում են իր վիբրացիայի մեջ ու սկսում են ձեզանից էներգիան վերցնել։ Եվ լուսնային էներգետիկ վամպիրները, ովքեր լացում են, բողոքում են, նրանց մոտ միշտ կա պրոբլեմ, այդ պրոբլեմը գալիս է, ձեզ պատմում են, ձեզ մցնում են էմոցիոնալ դաշտ, էներգետիկ գողությունը տեղի ունենում, ու ասեմ, որ սա հիմնականում տեղի ունենում ոչ գիտակցական մակարդակի վրա, այսինքն այդ մարդիկ սնվում են ենթագիտակցորեն ու այդ ամենը կատարվում է ենթագիտակցորեն, այնպես որ իրենց մեղադրել, որ գիտակցորեն եկել են ձեզանից էներգիան վերցրել, դա այդպես էլ քանի ճիշտ չի լինի, բայց մենք կարող ենք պաշտպանվել եւ առաջին պաշտպանությունը դա նա է, երբ որ մարդը խոսում է, փորձեք նրան լսել, բայց էմոցիոնալ մակարդակի վրա ոչինչ չանել։ Այսինքն մի մտեք այդ էմոցիայի մեջ, նրան լսեք, կարեկցեք, խորհուրդներ տվեք, բայց էմոցիոնալ ֆոնի մեջ մի մտեք։ Երկրորդը, երբ մարդը խոսում է ու դուք զգում եք, որ նա սկսում է ձեզանից էներգիա վերցնել, ապա պարզապես ձեր մեջ տեղում պատկերացրեք անտեսանելի պատ ու պատկերացրեք, որ այդ պատի ցենկում իր էներգետիկ այդ պարազիտները չեն հասնում ձեզ եւ չեն կարողանում կպնել կամ ձեզանից ինչ-որ մի բան վերցնել։ Իսկ ուղղակի պատկերացրեք ձեր մեջ անտեսանելի պատ։ Հաջորդ տարբերակը, այդ մարդը, ով ձեզ բարկացնում է կամ փորձում է հունից հանել կամ զգում եք, որ վամպիրիզմով է զբաղված, նրան մտովի փոքրացրեք, սարքեք շատ փոքր չափսերով մարդուն փոքրացնում ենք։ Եթե կուզենաք ավելի հետաքրքիր տեխնիկա, ապա պատկերացրեք, որ այդ մարդը փոքրացրել դարձրա շատ փուճուր բալիկ, նրան կարող եք նույնիսկ տարիքով փոքրացնել։ Պատկերացրեք, որ նա նստած է զուգարանի վրա եւ ձեզ վրա խոսում է, բարկանում է, լացում է, ինչպես փոքրիկ երեխա։ Սա հոգեբանորեն եւ էներգետիկ մակարդակի վրա այդ մարդու վիբրացիաները այնպես է անելու, որ ձեր վիբրացիաների հետ չկարողանա համագործակցել, այսինքն չկարողանա մտնել ու էներգիա վերցնել։ Այսօրվա համար այսքանը, ձեզ բոլորիդ լավ դրական օր եմ ցանկանում, լավ եղեք։